Ժողովուրդ օրաթերթը գրում է օգոստոսի 2-ին ժամը 10-ին կգումարվի Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 9-րդ գումարման առաջին նիստը։ Մինչև Ազգային ժողովի նախագահի ընտրությունը Ազգային ժողովի անդրանիկ նիստը կվարի խորհրդարանի ամենատարեց պատգամավոր Կնյազ Հասանովը, ինչպես պահանջում են Սահմանադրությունն ու Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը։ Առաջին նիստի ամենակարևոր կազմակերպչական հարցերից մեկը լինելու է հաշվիչ հանձնաժողովի ձևավորումը։ Հանձնաժողովը կընտրվի խմբակցությունների առաջարկով պատգամավորների քվեարկությամբ, իսկ դրա կազմում ներկայացված կլինեն ինչպես իշխանությունը, այնպես էլ ընդդիմությունը, խորհրդարանում խմբակցությունների համամասնությանը համապատասխան։ Դրանից հետո պատգամավորները կանցնեն քաղաքական ամենակարևոր ընտրություններին, կընտրեն Ազգային ժողովի նախագահին, ապա Ազգային ժողովի փոխնախագահներին, որոնցից մեկը պետք է լինի ընդդիմադիր պատգամավոր։ Օգոստոսի 2-ի նիստում կընտրվեն նաև մշտական հանձնաժողովների նախագահները։ Եթե մինչ այդ կառավարությունը խորհրդարան ներկայացնի կառավարության կառուցվածքի փոփոխությունների նախագիծ, ապա այն ևս կարող է ընդգրկվել առաջին նիստի օրակարգում եւ քննարկվել հենց նույն օրը։ Հակառակ դեպքում առաջին նիստի օրակարգը հիմնականում կսահմանափակվի խորհրդարանի ղեկավար մարմինների ձևավորմամբ։ Միևնույն ժամանակ հանրության մի մասի սպասումներին հակառակ օգոստոսի 2-ին վարչապետի ընտրություն չի լինելու։ Սահմանադրական ընթացակարգը հստակ է, խորհրդարանում մեծամասնություն կազմած խմբակցությունը վարչապետի թեկնածուի վերաբերյալ որոշում է ընդունում եւ այն ներկայացնում հանրապետության նախագահին։ Նախագահը նշանակում է վարչապետին, որից հետո վարչապետը հնգօրյա ժամկետում ձևավորում է կառավարությունը։ Կառավարության կազմավորումից հետո վարչապետը 20-օրյա ժամկետում Ազգային ժողով է ներկայացնում կառավարության ծրագիրը, իսկ խորհրդարանը պարտավոր է այն քննարկել եւ 7 օրվա ընթացքում քվեարկությամբ հավանություն տալ կամ մերժել։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է ՔՊԱ-կան պատգամավորների դիլիջանյան ծաղկաձորյան սեմինարների համար վճարել է պետությունը, ընդորում բավականին մեծ գումար՝ մոտ $630,000։ Իհարկե վերնագիրը վերապատրաստում, խորհրդատվություն, կարողությունների զարգացում է։ Մասնավորապես ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը աշխարհի տարբեր երկրներում պետական մարմիններին աջակցում է դրամաշնորհներով, տեխնիկական աջակցությամբ եւ փորձագիտական ռեսուրսներով։ 2024 թվականի ֆինանսավորման համաձայնագրով Ազգային ժողովի աշխատակազմը պարտավորվել է ծրագրին հատկացնել 240 միլիոն 600,000 դրամ, 2025-ին եւ 2026-ին 120 միլիոն 300,000 դրամ։ Գրում է թերթը։ Հետ կայքը անդրադարձել է Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի եղբոր Ավետ Կոնջորյանի մի խումբ տղամարդկանց կողմից ծեծին։ Միլոն Մայնինգ ընկերության իրավաբանը Լավրենտ Հարությունյանը կայքին պատմել է, որ Ավետ Կոնջորյանը Միլիոն Ռիելթիի տնօրենի պաշտոնում նշանակվելուց մոտ 2 տարի անց, երբ եկել է բնակարանների վկայականները հանձնելու ժամանակը, պարզվել է, որ Կոնջորյանը գնորդների մի մասից ավելի գումարներ է վերցրել։ Վաճառել է ավտոկայանատեղիներ, բայց այդ մասին տեղյակ չի պահել ընկերության սեփականատիրոջը։ Իրավաբանը դժվարացավ նշել, թե որքան վնաս է պատճառվել ընկերությանը, բայց ասաց, որ վստահաբար այդ գումարը գերազանցում է $100,000։ Նրա խոսքով Կոնջորյանը կարծել է, որ կկարողանա այս փաստը գաղտնի պահել, քանի որ ընկերությունը մի քանի շենք է կառուցում եւ մինչեւ մի շենքի բնակարանները հանձնվեն գնորդներին կկարողանար մյուս շենքի գնորդներից վերցնել գումարներ եւ փոխանցել ընկերության հաշվին։ Բայց հենց առաջին շենքի բնակարանների հանձնման ժամանակ բացահայտվել է։ Կայքի տեղեկություններով այս ամենը պարզելուց հետո Բաբկեն Հովակիմյանը հանդիպել է Հայկ Կոնջորյանի ու Ավետ Կոնջորյանի հետ։ Նա Հայկ Կոնջորյանին պատմել է եղբոր արարքների մասին, սակայն վերջինս չի ցանկացել լսել։ Նա Հովակիմյանն ասել է, որ որևէ կապ չի ցանկանում ունենալ այս պատմության հետ ու հեռացել է։ Հովակիմյանը պատմել է կայքին, որ Ավետ Կոնջորյանից գումար վերադարձնելու պահանջ չի ներկայացրել, միայն 2025 թվականին հեռացրել է աշխատանքից ու ասել, որ իրենց հետ այլևս գործ չունենա։ Աշխատանքից հեռացվելուց հետո լարվել են Ավետ Կոնջորյանի եւ Նաիրի Հակոբյանի հարաբերությունները։ Նաիրի հայրը Սամվել Հակոբյանը պատմել է, որ Ավետ Կոնջորյանը ամիսներ շարունակ գիշերվա ուշ ժամերի մեքենայով եկել է իրենց բակ, հայոյ է լուսադրել Նաիրիին։ Գրում է կայքը։ Հետ կայքը գրում է COP17-ի փաստաթղթերում Հայաստանը պարտավորվում է ընդլայնել կանաչ տարածքները, իսկ Երևանի քաղաքապետարանը խոստանում է Հրազդանի կիրճին տալ բնության հատուկ պահպանվող տարածքի կարգավիճակ։ Այս մոնին համաժողովի անցկացման վայրում Մերիդիան Էքսպո կենտրոնում շինարարական թափոնը լցնում են հենց Հրազդանի կիրճը։ Գրում է կայքը։